Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցու դպրատանը տեղի ունեցավ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Հայաստանի գրողների միության համատեղ ամենամյակ կանթեղ թարգմանական մրցանակաբաշխությունը։ Տեր Գարեգին Քահանա Արսենյան նորնեց ու շնորհավորեց ներկաներին Սուրբ թարգմանիչների հայ դպրության ու թարգմանչած շարժման սկիզբը խորհրդանշող տոնի կապակցությամբ։ Շուրջ 15 տարի Գարեգին II ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ թարգմանչած տոնի օրը այս վայրում են հանդիպում թարգմանական գործի վարպետներն ու գրականության մշակները։ Հայաստանի գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանի խոսքով կանթեղը միջազգային համարում ունեցող մրցանակ է, բազմաթիվ հայտնի թարգմանիչներ են ստացել այն։ Կանթեղի մրցանակակիրներ են եղել Գերմանիայից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, շատ տարբեր երկրներից և այսօր Ուկրաինայից ունենք հայրենից ուկրաներին և ուկրաներից հայրեն թարգմանիչ, որը ստացավ կանթեղ մրցանակ։ Այս մրցանակը իր մեջ ճյուղերով, արմատներով, ամեն ինչով հասնում է և երկնքի խորքը, և մեր պատմության խորքը, որովհետև մեր պատմությունը ինքը դեպքերի շարադրանք չէ միայն, դա ոգի է, դա ուժ է, դա մտքի խորություն է։ Այս տարվա կանթեղն ստացան թարգմանիչներ Հենրիկ Բաղչինյանը, ֆրանսիական գրականության թարգմանության, Սերգեյ Մկրտչյանը ֆրանսերենից և անգլերենից կատարված գործերի և Անուշավան Մեսրոպյանը ուկրաիներենից հայերեն և հայերենից ուկրաիներեն թարգմանությունների համար։ Խոսքը մի ստեղծագործության մասին չի, որը հայտարարվեց, դա Միշել Ուելբեկի տարական մասնիկները հանրահռչակ արդեն վեպն է, որը այս դարասկզբին ցնցեց ամբողջ Եվրոպան։ Իր հակասականությամբ, հարցերի խորը ներկայացումով, սովորաբար այսպես եմ արել, ծաղկակաղ եմ արել, մեկ-մեկ աշխատանք եմ վերցրել ամեն հեղինակից, որպես ինչ-որ բան հասցնեմ, ինչ-որ մի նեկտար վերցնեմ ամեն մի ծաղկից, մի հատ, մի կաթիլ, օրինակ Անդրե Մորուայը, Կամյու, Ալեն Ռոբգրիե։ Ես ֆրանսիական պոեզիայի մեջ գտա իմ սերը, դա Շարլ Բոդլերն է, որը ինձ հետ է միշտ, որի մի քանի ժողովածու եմ արդեն ես թարգմանել, և Արձակը, և Ճապածոն, և նրա արվեստաբանական գործերը, որոնք շատ հետաքրքիր են ու շատ խոր, այս մրցանակը, որի համար ես շնորհակալ եմ և Մայր Աթորին և գրողների միությանը, ես համարում եմ իմ շուրջ 50 տարվա աշխատանքի գնահատական, ճիշտ 50 տարի, ուրեմն 75-ին առաջին գիրքս լույս տեսավ, 24-ին հլը որ վերջին, հույսում եմ վերջինը չի։ Նշանավորելով և մրցանակի արժանացնելով ժամանակակից թարգմանիչներին, կանթեղ մրցանակաբաշխության կազմակերպիչները հարկ համարեցին ահազանգել, այսօր շատ քիչ է խոսվում ընթերցողի սեղանին դրվող շատ նշանակալի հատորների մասին։ Գրող թարգմանիչների բնորոշմամբ թարգմանական գրականությունը անընդհատական գործընթաց է և մեծ պահանջարկ ու սպառում ունի աշխարում։ Մեր երկրում այսօր բնօրինակից թարգմանվում է հրաշալի պոեզիա և արձակ։ Պարզապես հանրային կյանքի վայրի վերումները հաճախ թույլ չեն տալիս անդրադառնալ դրանց ըստ պատշաճի և արժանիքի։ Լիաննա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։